Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ինչպես է իշխող քաղաքացիական պայմանագիրը վերաբերում ձեր խմբակցության պատգամավոր Հայկ Սարգսյանի օրինագծին, հեղինակած օրինագծին, այն շատ մեծ աղմուկ է բարձրացրել, մասնավորապես հասարակության մեջ, այսպես շերտավորման առումով։ Այդ խնդիրները, բարձրաձայնումները հաշվի առնելով դուք կողմ կլինեք, նաև ավելացրել է, հա։ Ես այդ հարցին պատասխանեմ, եւս մեկ անգամ հատուկ ձեր համար պատասխանեմ, որ այդ հարցի շուրջ քննարկումները շարունակվում են, այդ օրենսդրական նախաձեռնությունը Հայաստանի Հանրապետության անվտանգության համակարգի համար անհրաժեշտ օրենսդրական նախաձեռնություն է, կառավարությունը տվել է դրական եզրակացություն եւ քննարկումները մեր մոտ շարունակվում են եւ շարունակվելու են եւ կարծում եմ, որ մեր երկրի անվտանգության համար պարոն Սարգսյանի օրենսդրական նախաձեռնությունը անհրաժեշտություն է, բայց դրա մասին խոսել եմ։ Առաջ օրինակ հասարակությունը ինչպես կվերաբերի ձեր այդ քայլին, որ սա ինչպես տարբեր փորձ։ Ես չգիտեմ, օրինակ ընտրություններից առաջ իսկ այդ հարուստները, որ բանակից փողով իրենց երեխաներին ազատում էին, իսկ այն մարդիկ, ովքեր որ գնում էին ծառայում են, օրինակ ես չնայած էլի ասում հարուստ լինելով հանդերձ հարուստ ընտանիքից, ապահոված լավ հարուստ չասեմ, ապահոված ընտանիքից լինելով հանդերձ գնում ծառայում, իսկ այն մարդիկ կոպեկներ են ստանում։ Հիմա շատ մարդիկ գալիս են Պաշտպան Հայրենաց ծրագրով պայմանագիր են կնքում, մեծ ցանկություն ունեն ծառայելու եւ ես արդեն ասել եմ ձեր գործընկերոջը, մեր վերջնական նպատակը պրոֆեսիոնալ բանակ ունենալն է։ Հիմա մոտավորապես 10,000-ից ավել հայ հետախուզման մեջ է, որովհետեւ տեսեք, ընդհանուր առմամբ մոտավորապես կարող է լինի 12-13 հազար հետախուզող, դրանցից 10-11 հազարը, 10-ից 11 հազարը բանակից խուսափելու համար հետախուզվող մարդիկ են։ Ճիշտ է, Facebook-ում դոշ ծեծելու համար բոլորը բան են, առաջինն են, բայց իսկ ո՞նց կվերաբերվի Հայաստանի Հանրապետության քաղաքացին, հենա նորից հարց էին հնչեցնում, եթե ընտրություններից մի ամիս առաջ մենք պոստում կանգնող մարդ չունենանք։ Պարոն Սիմոնյան, պարոն Հայկ Սարգսյանը կարծում է, որ Ես այդ հարցին Տիկին Բեդերյան, ներողություն։ Տիկին Բեդերյան։ Չէ, չեմ ուզում լսեմ ես այդ։ Չէ, ես չեմ պատասխանի ձեր հարցին, որովհետև ես արդեն այդ հարցի հետ կապված խոսել եմ, պարոն Հայկ Սարգսյանի հետ կապված, դիմեք պարոն Հայկ Սարգսյանին։ Այլ հարցեր կա։ Շարունակվում է, պարոն Սիմոնյան, չի անհանգստացվում ես դա։ Նախորդ շաբաթ մի աննախադեպ։ Այդ որ դու ասում եմ չեմ պատասխան, ես թվում է որ հարցը տվիր պատասխանելու եմ։ Մի աննախադեպ երևույթի ականատես եղանք, երբ ազգային ժողովի նախագահը գնաց մի տարեց կնոջ հետքերով, որպեսզի նրան գտնի եւ այսպես ասած պատին դեմ տա, թե ինչ է կասելու մասին։ Սա ինչ պրակտիկա է, հիմա քաղաքացի է դիրքորոշում է հայտնել, եթե այնտեղ տուն չունեի, կարող էիք ուղակի պարզաբանում տարածել թեկուզ ձեր խոսնակետով, բայց գնալ պատուհաններից մարդկանց գտնել, արեք հաշիվ պահանջել։ Վերջացրեցի։ Հարցը հավելման կարիք չկա։ Վերջացնեմ էլի, պատասխանեմ, չէ։ Հետո կհարցնես։ Տեսեք, նախ այդ կինը ես իր հետ շատ լավ հարաբերություններ ունեմ, այլևս մենք շատ լավ հայ ընկերացել ենք եւ պետք է ասեմ, որ այո, սրանից հետո յուրաքանչյուր այն տարը, այն մարդը, այն կազմակերպությունը, այն կենտրոնը, որը որ իրեն թույլ կտա ասել, որ չգիտեմ, ես շենքեր ունեմ, զավոդներ ունեմ, ինչ որ տեղ փայ ունեմ, այո, գնալու եմ այնտեղ եւ մերկացնելու եմ այդ սուտը, որովհետեւ ներողություն եմ խնդրում իմ լավ ընկեր Տիկին Ասյան, որի հետ ընկերացել եմ, այնուամենայնիվ տենց վստահ ժողովրդի, եթե չեմ սխալվում, լրագրողներ ասում են, դե բոս է գիտենք, բալես իմ։ Հա, ես մնացած տեղերն եմ գնացել, իրանց հետ եմ ընկերացել։ Բոլորի հետ ընկերացել եք, բայց եղել են մարդիկ, որ ասում են դուրը լավ շփոթել են։ Չէ, երկու տեղ եմ խոսացել, ոչ մի տեղ չեն շղկացել։ Երկու տեղ եմ խոսացել։ Ձեր լրագրողն է նկարել։ Չէ, մեր լրագրողին դուք չեք լսում։ Չէ, նկարել է, հարգելի, սխալ ես, երկու տեղ եմ, չէ, սխալ ես, հարգելի։ Դե գնաք կնկարեք այդ մարդուն, կասեք, որ ես շղկա։ Ես երկու հոգու հետ եմ խոսացել, վերջի հարկի աղջկա ընտանիքի հետ եւ առաջին հարկի երկու բնակարանի հետ, նախ մեկը որ պատոհաններ, մյուսը որ Տիկին Ասյանն էր, իրանց հետ եմ խոսել, մնացած որևիցե մեկը դուրը չեմ բացել։
Ասում ընկերացել ենք հիմա, ինչ եք ուզում։ Ամեն դեպքում ձեր մուտքը Չէ, ասեց ոչ, հրավիրեցին ներս, խոսեցինք, բողոքեցին, ինչից որ դժգոհ են, ես իրանց լսեցի, բացատրեցի, նաև հիմա կապի մեջ են գտնվում։ Ժողովուրդ մի մտեք էլի իմ ու ժողովրդի հարաբերությունների մեջ։ Ես իրանց ես մեր ժողովրդի հետ լավ եմ, ես մեր ժողովրդին սիրում եմ։ Բոլոր նման հայտարարություն անողների հետևից գնալու։ Դե գիտեք ոնց, կախված է, տեսեք որ լրատվամիջոցը գրեր, ուղղակի դատի կտայր։ Բայց երբ որ ինչ-որ քաղաքացիներ բարեխղճորեն տենց մոլորության մեջ են գտնվում եւ մտածում են, որ նման բան կա, ես պարտավոր եմ գնալ։ Դա իմ պարտականությունն է։ Ես պատգամավորական մանդատ ունեցող կենտրոնի բնակիչ պատգամավոր եմ։ Պետք է գնամ այդ մարդկանց մոտ, ներկայանամ, եթե իրանք բան ունեն ինձ ասեն։ Ինչո՞վ։ Լսեք, աուսարսափ չկասում այդ մարդ, ես առանց որևիցե մեկի մտել եմ այդ մարդկանց տուն, իրանք ինձ սուրճ են առաջարկել, ընկերություն են կանում, հիմա հերիքա նախանձությամբ վերաբերվեք, դուք նախանձում եք մարդկանց հետ իմ շփվելու ունակությանը, վերջ, ասեցի, մարդկանց հետ շփվելու ունակությանը, ասեցի, ինչի՞ պետք է։ Չէ, դուք անվտանգություն չունեք։ Մեր երկրի իրավապահ համակարգը ձեր բոլորի անվտանգությունն է, մեր ոստիկանները, մեր պարեկները, մեր ԱԱՑ-ի աշխատակիցները, ձեր բոլորի անվտանգությունն է։ Ձեր լեզվամտածելակերպը փոխեք, դուրս եկեք այն տրամաբանության մեջ Սերժի Վաչիկը, չգիտեմ, ես ինչի Պեչիկը, Մուչիկը, Ֆուչիկը, իրանց բաները դուրս եկեք այդ լեզվամտածելակերպը։ Ձեզանից դուք լրագրող եք, հələ մի հատ իմ անվտանգության աշխատակիցներից մեկի անունը բարձրաձայնեք, հենց հիմա, ուղիղ եթերում ենք։ Վարչապետի անվտանգության ղեկավարի անունը ի՞նչ է։ Ինչ ասեք է, բա անվտանգությունից եք։ Մեկինը։ Հա, ավելի լավ, մեկինը ասեք, կարող մեկ ասեք։ Չէ, պետք չի ասել, հետո ուզում եք, ես ուզում եմ հասկանամ, դուք որոշել եք ինչ-որ մեկին սպանեք, ինչ-որ մեկին մահափորձ անեք, այն մարդիկ, ովքեր որ խոսում են Հայաստանի Հանրապետության, երբ որ ձեզ պետք է, դուք Հայաստանի Հանրապետության երկրորդ պաշտոնյան եք, բա դուք, այո, Հայաստանի Հանրապետության երկրորդ պաշտոնյան, առաջի պաշտոնյան, երրորդ պաշտոնյան ու էլի շատ պաշտոնյաներ պետք է ունենան անվտանգության աշխատակիցներ։ Փորձում են ինչ-որ լրագրողներ նույնիսկ կան, իրենց լրագրող գողական բազարի մեջ են ինձ փորձում, բա որ մի օր, ես իմ արձակուրդի ժամանակ նստում եմ ինքնաթիռ մենակով գնում եմ ինչ որտեղ հանգստանում, հայերի հետ շփվում, բա որ մի օր ես այդ բազարների մեջ, կներեք որ սենց եմ ասում, ինձ մի ներքաշեք։ Հայաստանի Հանրապետությունում մի ազգային ժողովի նախագահ սպանվել է, գնդակահարվել է լրագրողների բեյջ ունեցող մարդկանց կողմից, մի ազգային ժողովի նախագահին փորձել են սպանել, չի մահացել, եկել ասում եք դուք անվտանգության երկուսը, ուզում հասկանամ, ժամանակ չեն սպանել։ Ում չեն սպանել։ Երբևիցե մենք խոսացել ենք։ Դուք հետո ոդկով շրջում եք քաղաքում։ Բայց խիպետի, բայց օրենք հա, դա այդ օրենքը ես չեմ ասում։ Սպանվել է, բայց այն ժամանակ էլ էր սպանված։ Հա, բայց ինչ ես ուզում ինձանից։ Օրենք հա դա աշխարհում կա երկիր, Լուսինե ջան, ես կարողանում եմ, բայց ես դա չեմ անում, որտեղ դա գոյություն ունի օրենք։ Հովիկ Աբրահամյանը, Արա Բաբլոյանը, Արտուր Բաղդասարյանը, Օղորմատիկ Գալուս Սահակյանը, որևիցե ազգային ժողովի նախագահ եղել է, որ անվտանգության բան չի ունեցել։ Ռոբերտ Քոչարյանը նախագահ չի կամ Սերժ Սարգսյանը նախագահ չի, կարողանում է շրջի։ Մենք ստեղ падգամավորներ ունենք, որոնք բերում են իրանց օգնականներին, գրանցում են իրանց ախրանիկներին, գրանցում են որպես օգնական, որպեսզի ազգային ժողովի շենքում շրջեն։ Եկել եք Հայաստանի Հանրապետության, դուք երկրորդ պաշտոնյան եք, անվտանգ, բա պետք է ունենամ, բա ինչ պետք է անեմ, բա հակառակորդ երկիր գոյություն ունի եւ ավելի լավա չխոսես, ես քո հարցին պատասխանել եմ։ Ես քո հարցին արդեն պատասխանել եմ։ Կարելի է նաեւ աղջիկ Հա ինչ անենք, ձեր խմբագիրներ իր աղջկան լրանցում են որպես լրագրող, դրա մեջ վատ բան կա։ Հա, բայց մեր խմբագիրները այլ հարցեր կան։ Մեր քաղաքական մի հարց մոտենում են ընտրությունները, մենք ամեն ինչից խոսում ենք բացի ընտրություններից, Բագրատ Գալստանյանը ակտիվացել է։ Ով է Բագրատ Գալստանյանը։